Tigran Pohosyan, 1992 թվական, զինվորական կրթություն ստանալուց հետո աշխատանքի էր անցել Արցախում։ Կոչումով լեյտենանտ էր, ուներ ընկերուհի, Ղարաբաղցի էր, ուզում էր, որ խաղաղվեր ամեն ինչ ու կարողանար ամուսնանալ, ընտանիք կազմել։ Միշտ ասում էր, որ եթե զինվորը մի թեթև ախ ունենա, ապա ես նրա կողքին։ Իրականում այդպես էլ պատահեց, նա վիրավորվեց ու զոհվեց իր զինվորի կողքին։ Իրար հետ ապրած, իրար տուն քնել, հելնել, ասենք, դպրոցական տարիներ, ամեն ձևի էլ, ասենք, ճիշտ է, որ ուզում էր Վազգեն Սարգսյան ընդունվ, միշտ էլ ասում էինք, Սաղկյան գնալու ես, ասենք, ֆորմով ապրես, Տիգրան ջան, քեզ ինչ պետք է, դա ես իմ ասում եմ, մասնագիտությունը էլ է, ոնե հետ կմնա։ Հարազատները հիմա անցյալով են խոսում, բայց հավատալ դժվար է, որ կյանքով լեցուն պատանու կյանքն ընդհատվեց անժամանակ։ Վերջին անգամ Տիգրանն ընկերուհու հետ է խոսել, հանգստացրել է ու ասել, ամեն ինչ լավ է, խաղաղ է, հեռախոսազրույցից ժամեր անց տեղի ունեցել դեպքը։ Վերջինը երևի թե ինքն է ուզեցել, որ մնի թաքստոց, այդ պահին գրադի պայթունից ծաղկողմի հատվածում, դոշի հատվածում վերաբերում ստանալուց հետո տեղափոխվել է հիվանդանոց, բայց աղաղ չի բերվում։ Հերոսը 11 տարի սովորել է գյուղի դպրոցում, չարաճիճի էր, բայց չարչ էր, հիշում են ուսուցիչներն ու ափսոսում, սա Տիգրանի նստարանն է, ուսուցիչները գալիս են, շրջում ու հիշում։ Առավոտյան ինձ զանգարեց եղբայրս, բացի այդ, որ բարեկամ ենք, զանգեց ու ինձ Տիգրանի թիվը ծննդյան հարցրեց, բայց ես չմտածեցի, որտև ինձ թվաց այդ օրը ավտոբուս էր պայտել, չէ, ինձ թվաց ավտոբուսի մեջ է եղել։ Ստացվեց այնպես, որ Տարոնը ոստիկանության ակադեմիա պիտի դուվեր, սկսեց պարապել տղան, ես էի պարապում, ասում էի, թե այն արդեն մեկին էր քաղաքացական կրթություն դուր թող, ոստիկանություն մեզպես այդպես կրթություն չստան, ասում էր, չէ ենք գալիս, այն ինչ ես խոսում, ասում էր, ծեծել, կջարդեմ, մենակ, պտին թուվի, ետևից մաղներ գալիս, ստիպելով, ոչ թե ստիպելով ռազմական կրթության, այլ ստիպելով պիտի կրթություն ստանա։ Չէ, ես Գալիսիա, դա ինչու, չգիտեմ, իսկ կարող ես արձիտ գինել, իսպես կարելի աստեղ, դա այդպիսի տեսք ընդունեցել երեխեր, ասի ապսոս, չի ես այդ երեխին հարցրել, չի էր, ասի արձիտ կարող ես դառնալ։ Ուրախություն էր մեր, շատ էինք ուրախանում նրանով, մեր հետևն էր վերջում նստում դասարանի, ասում ես ձեր Տիգնապան եմ, աղջիկներ մեր շարքում, շատ ուրախ էր, օգնելու, բոլորիս օգնում էր, երբ որ ինչ-որ հարցով պետք էր լինում օգնելու։ Քարորյա պատերազմից հետո Հոռոմի ուսուցչական կազմը դպրոցի պատին ամրացրեց Հոռոմցի հերոսների լուսանկարները։ Միտեղ բաց էր, սպասում էին Տիգրանի նկարին, որ լրացնեն, ես մի զարկն եմ քո բասկի պաստառը, բայց չհասցրին։ Երբ որ պատրաստում էինք ես մի զարկն եմ քո բասկի ստենդը, միշտ այսպես մտքիս եզրով չէր անցնում, ասում էի փառք Աստծո, մեր տղաների շրջանցեց մահը։ Եվ եթե նկատում եք, Մայորի կողքին տեղ էինք թողել հադուկ Տիգրանի ու այն մյուս կողքն էլ Բիշերյան Արտակի համար, նրանք երկուսն էլ բանում են, Արցախում էին, որպեսզի բերեին մեկ էլ Սեպոյան Արտուշի համար, մեր տղաները չորսն էլ Արցախում էին, ու հենց այդ պահին, որ ուզում էինք զանգել իր մայրիկին, որ անպայման նկարը ուղարկի դպրոց, բոթը լսեցինք։ Հոռոմցի հերոսի մասին հիմա խոսում են ցավով, բայց անասելի հպարտությամբ, որովհետև նա իր կյանքը տվեց հանուն տասնյակ զինվորների կյանքի փրկության։ Այսպես կապույտ երազներ են հանգում, ես մենակ զինղեկի հետ զրուցում, ասում եմ, այ մարդ, ադրբեջանցիները մայրեր չունեն, իրենք չեն մտածում իրենց որդիների մասին, որ վերջ դնեն, բայց քանի դեռ վերջակետը չի դրված, տեսնում եք, ինչ տղաներ են, խիզախ արծիվներ են։ Տիգրան Պողոսյան, հերոս մարտիկ, ժպտերես, աշխույր, հայրենասեր։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։